Դժվարան հին քաղաք վանի թագավորության ծաղկման ժամանակաշրջանի մայրաքաղաքը Դժվա գտնվում էր Վանա լճի ափին, ժամանակակից Վան քաղաքի արևմտյան ծայրամասում։ Դժվայի ճարտարապետության գլխավոր դարն էր ուրարտական թագավորների գլխավոր նստավայրը, հանդիսացող Վանի ժայռը։ Արմենակ Արամանյակը եւ նրա որդի Արամայիսը մեր թվարկությունից առաջ 2-րդ հազարամյակի 21-ից 20-րդ դարում Երեսխաձորում հիմնեցին Արմավիր կենտրոնը։ Մեր թվարկությունից առաջ 8-ից 5-րդ դարերում Արմավիրը ընդգրկվեց Վանի Արարատյան թագավորության կազմում։ Երվանդաշատ, Երվանդունիների թագավորության վերջին մայրաքաղաքը։ Հիմնադրվել է Երվանդ վերջին թագավորը մեր թվարկությունից առաջ 3-րդ դարի վերջին Արարատ նահանգի Երեսխաձոր գավառում։ Երվանդաշատ 360-ական թվականներին կործանել է Պարսից Շապու 2-րդ արքայի զորքերը։